Ենթադրենք դա մեր տոնածառն է, ճիշտ է։ 12 կենդանիներ էին պարում։ Դասավորիր 12 կենդանիներ։ Ենթադրենք, թե ամրակներն էլ կենդանիներ են, լավ։ Տասերկու, մի հատ էլ կհաշվես տեսնենք, քանի կենդանի էին պարում։ Կեցես, 12, ասում էի 12 կենդանիներից 3 արջուկը հոգնեցին, դուրս եկան, հոգնեցին և նստեցին, քանի կենդանի մնաց, որ պարում է տոնածառի շուրջը։ Կեցես, ճիշտ էր, չէ երեխաներ։ Կեցես։ Ասում է, մանկապարտեզի բալիկների համար մեր 5 տարեկանները 18 խաղալիք պատրաստեցին։ Հիմա 18 խաղալիք առանձնացրու տոնածառի շուրջը դիր։ Մենք ենք պատրաստել մանկապարտեզի բալիկների համար։ Հաշվիր 2, 3, մի հատ նորից կհաշվես, քանի ամրակ դրեցիր։ Տասնութ, կեցես։ Ասում է, այդ մեր պատրաստած 18 խաղալիքներից 6-ը արջուկներ էին։ Մնացածը նապաստակներ, քանիսն էին նապաստակներ։ Հիմա մենք կարող ենք առանձնացնել 6 արջուկներին, չէ Գոհար, առանձնացրու, 6-ը արջուկներ էին, առանձնացրու, և կտեսնենք, թե քանիսն էին նապաստակ, չէ։ Այդ 6-ը արջուկներն էին, չէ, կեցես, դե հիմա հաշվիր, տեսնենք քանիսն էին նապաստակներ։ Հիմա այդ տոնածառի շուրջը դասավորիր 10 հատ պաղպաղակ, ենթադրենք դրանք պաղպաղակներն են և բալիկները ուտում են։ Դե հիմա նորից հաշվիր, տեսնենք քանի ամրակ է դա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Կեցես։ Ասում է 10-ից 7-ը երեխաները տոնածառի շուրջը կերան։ Այսինքն հանենք, չէ, 7-ը կերել են, հաշվիր 7-ը հանիր։ Քանի պաղպաղակ մնաց։ Քանիսը մնաց։ 3։ Ասում է մայրիկը 14 նարինջ գնեց և դասավորեց տոնածառի շուրջ։ Հիմա նորից հաշվիր, տեսնենք քանի նարինջ է։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13։ Ուրեմն քանիսը պետք է հանես։ 2-ը կեցես։ 12 նարինջ
Գեղեցիկ դասավորել է տոնածառի շուրջը։ Ասում է երկուսը փոքրիկ աղջիկը եկավ եւ տարավ։ Քանի նարինջ մնաց տոնածառի շուրջը։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 Քանի նարինջ մնաց։ 10 Կեցես։ Դասավորիր 12 մեքենա։ 11 Կեցես, այդ 12-ից ասում է 4-ը բեռնատար էին, այսինքն մեծ մեքենաներ էին, չէ՞։ 4-ը բեռնատար էին, քանիսն էին մարդատար։ 4-ը բեռնատար էին, 4 բեռնատարը առանձնացրու։ Ուրեմն քանիսն էին մարդատար։ Մարի ասում է տոնածառի վրա կախված է 13 խաղալիք։ Քանի խաղալիք է կախված տոնածառի վրա։ Հաշվիր տեսնենք 13-ն են էտը։ Կեցես։ Դրանցից 6-ը ասում է պատահմամբ ընկավ եւ կոտրվեց։ Քանի խաղալիք մնաց տոնածառի վրա։ Կեցես։ Հարութ ասում է ձմեռ պապը բերել է 15 գիրք նվեր բալիկների համար եւ դասավորել է տոնածառի շուրջը։ 15 գիրք։ Հիմա նորից հաշվիր, տեսնենք քանի գիրք էր բերել ձմեռ պապը։ 15, ասում է 15 գրքից 6-ը նվիրեց 5 տարեկան բալիկներին, մնացածը առաջին դասարանցիներին, քանի գիրք նվիրեց առաջին դասարանցիներին։ Հիմա մեզ որ նվիրել է այդ 5-ը առանձնացրու, հիմա տեսնենք քանիսը նվիրեց առաջին դասարանցիներին։ Չէ, դա մեզ նվիրեց, այդ 5 հատը մեզ նվիրեց, 5 տարեկաններիս։ Քանիսը նվիրեց առաջին դասարանցիներին։ Ուրեմն քանիսը առաջին դասարանցիներին նվիրեց։ 10 գիրք, կեցել։ Մայրիկը 9 թխվածքաբլիթ տվեց եւ ասեց դասավորիր տոնածառի շուրջ։ 9 թխվածքաբլիթ։
Հաշվիր, տեսնենք քանի կպած քաբլիթ եղավ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9։ Ասում է Սոֆին եւ քույրիկը դրանցից 4-ը կերան, մինչեւ կդասավորեին։ Քանիսը մնաց տոնածառի շուրջ։ Քանիսը մնաց։ Կեցես։ Արեն, ասում է տոնածառից կախված է 16 խաղալիք։ Նորից հաշվիր, տեսնենք քանի խաղալիք է կախված։ Վեցից 7-ը սկյուռիկներ են, իսկ մնացածը արջուկներ։ Քանիսն են արջուկներ, ինչպես իմանանք։ Ասում է 7-ը սկյուռիկներ են։ Ինը ինչ են։ Արջուկներ, կեցես։ Ասում է 3 թզուկ տոնածառն էին հավաքում։ Երբ անտառից մի քանի թզուկ էլ եկան, նրանք դարձան 7-ը։ Քանի թզուկ միացավ իրենց։ Սկզբում 3-ն էին, հետո մի քանիսն էլ միացան ու դարձան 7։ Քանի թզուկ միացան։ Կեցես։ Ասում է խանութում 17 չմուշկ կար։ Հիմա նորից հաշվիր, տեսնենք քանի չմուշկ կա խանութում։ Տասնը 7-ը պետք է լինի, լան։ Ապրես, 17, ասում է 12-ը մենք գնեցինք, քանիսը մնաց խանութում, 12-ը մենք գնեցինք, քանիսը մնաց, կեցես։